Ձերի բարևներ բոլորին, բարի գալուստ իմ խոհանոց։ Սիրելի ժողովուրդ, նախ եւ առաջ այսօր տոն է, ուզում եմ շնորհավորեմ բոլորիդ մայիսի 1-ը։ Եվ այդ կապակցությամբ կարելի է ասել, քոնս անցավ, որ ձեր հետ պատրաստ եմ հիանալի տոնական եւ կարելի առօրյա օրերին օգտագործել համեղ ուտեստ մեր հայկական տոլմը պատրաստելու, քանի տեսականի տան եմ իմ էջում պատրաստած, կարող եք միանալ նայել։ Ուղղակի այսօր ես ուզեցի մեկ ուրիշ տեսքով պատրաստել, իմ գաղափարն է, մտքովս անցավ, ձեր հետ հավեսով պատրաստել և գեղեցիկ մատուցել թարմ կաղամբով տոլմա։ Շնորհավորանքներն ու մաղթանքները վերջում կանրադառնանք, քանի որ ասեց գեղեցիկ տեսք եմ տալու, մի քիչ ժամանակատար է, ուզում եմ անցնենք արդեն պատրաստմանը։ Տեսախցիկը բերեմ մոտիկ, մանրակրկիտ կբացատրեմ, կասեմ ինչ է, ինչպես է պատրաստում։ Մինչ կանցնենք միջուկի պատրաստմանը, սկզնական կաղամբն է մշակում, ինչպես ասեցի, թարմ կաղամբով, ես արդեն մեծամասնությունը պատրաստել եմ նախորոք, քանի որ ասեցի ժամանակատար է, երկար ժամանակ չկորցնենք։ Մեկ գլուխը այսպես թողեցի, վերցրել եմ 2 կիլոգրամ ամեն մի գլուխը, մոտավորապես 500-ից 600 գրամ է։ Հիմա ուզում եմ հեշտ տարբերակը ձեզ ցույց տամ, էլ կան տարբերակներ ցույց տված, որ կաղամբը ինչպես կարելի է տոլմի համար իր թերթիկները առանձնացնել։ Միջուկը հանել եմ և այնպիսի սելոֆանի թավանթ ենք վերցնում, որ ջրոց կարելի է ուղարկել, և փաթաթում եմ այս կաղամբը սելոֆանի մեջ։ Շատ հարմար, արագ, հեշտ թերթիկները հանելու համար։ Այսպես ուղարկում եմ միկրոալիքային բարարանի մեջ, ուժեղությունը միացնում ենք 450, այս սելոֆանի մեջ փաթաթած կարծես ինքը իրենից քրտնում է, հեղուկը մեջը բավական է լինում։ Իսկ եթե չունեք միկրոալիքային բարարան, սովորական ձևով շատ տարբերակներ կամ ցույց տված, ինչպես կարելի է առանձնացնել թերթիկները կաղամբի, որ տրաստենք տոլմա։ Հիմա ուղարկում եմ միկրոալիքային բարարանը և շարունակենք։ Մինչև կաղամբը միկրոալիքային բարարանի մեջ պատրաստվում է, այդ արանքում աղում եմ սոխը միջուկի համար, սխտորը, այդ ամենը կպատրաստեմ և կանցնենք առաջ։ Այսպես թողնում ենք, հովանում է, հիմա անցնում ենք միջուկի պատրաստմանը։ Եվ ինչպես միշտ սոխի հետ, մսի համար ինչ կանաչի, որ վերցնում եմ, այդ կանաչ վերևի մասերը հետը միասին աղացել եմ։ Այստեղ իմ մոտ կարմիր և սպիտակ սոխի տեսական եք, ինչ ձևի ունեք, այն էլ վերցնեք։ Կանաչին արդեն մանրացրել եմ, միսը աղացել է, նորից եմ ասում, բաղադրատոմսը նույնն է, ինչ որ մյուս տեսականիներն եմ պատրաստել։ Մի խոսքով, միսը արդեն աղացած է ինձ մոտ, 1 կիլոգրամ տավարի մսին 300-400 գրամ խոզի յուղոտ լավ փափուկ մսերն եմ վերցնում, այստեղ իհարկե շատ է։ Դուք հետևացեք ինչպես է, բրինձը ինչպես միշտ չեմ կրկնում, անպայման այնքան լվանում ենք, տեսնում եք լավ պարզել է ջուրը։ Հաշտի տոլմի համար գիտենք, որ կլոր բրինձն է պետք։ Անցնում ենք համեմունքների, ցիտրոնը, քյոնդարը, ռեհանը 2 տեսականին է, կանաչի հետ միասին, կարմիր քաղցր պղպեղ, ծխացրած այստեղ պղպեղն էլ կա կարմիր, և կծու պղպեղը։ Իհարկե սև պղպեղ անպայման, և եթե կարողանում եք թարմը, ավելի համեղ է լինում։ Այստեղ իմ մոտ սպիտակ և սև տեսականին է, երկուսն է վերցնում։ Ահ, և քանի որ կաղամբով եմ պատրաստելու, անպայման միջուկի մեջ վերցնում եմ տնական պատրաստած պղպեղի մածը։ 2 տեսականի ունեմ, 2 տարբերակն էլ ձեր հետ պատրաստած կան, նոր միացողները կարող են նայել ինչպես են պատրաստում։ Սպարտակիս հետ, որ պատրաստել ենք խորոված, կարմիր պղպեղը մաքրել է, աղացել։ Հարմար և մաքուր մնալու համար ձեռքերներս կարելի է ձեռնոցներ հագնենք և լավ խառնենք այս ամենը, կարծես հունցում ենք, կամանց կամանց վերացնում մաքուր վերցրած ջուր։
Ես ամենը ես աչկաչափով եմ անում ժողովրդության մեծամասնությունը դել է այդպես պատրաստում, գիտեմ, ուղղակի որ ցույց են տալիս ինչպես են պատրաստում եւ շատերի համար նորակրկիտ դացատրում են, աշխատում են որ բաղադրատոմսի մեջ գրեն, մոտավորապես ինչքան են վերցնում բաղադրիչները. Լավ խառնելուց հետո ինչպես ենք համը տեսնում, եթե շատերը դինպես չեք սիրում հում ֆարշը համտեսը, ուղարկում եմ միկրոալիքային վառարանի մեջ, միացնում եմ մի փոքրիկ ինքը եփվում է մեջը եւ համտեսում եմ։ Կամ եթե միկրոալիքային վառարան չունեք, տապակայի մեջ եք ուղարկում եւ գազաճախի վրա մի փոքրիկ խառնում եք այդպես համտեսում։ Իհարկե բրինձը դեռ պատրաստ չի լինի ամբողջովին, բայց կարևորը միսը եփած է։ Հավատացեք ամեն ինչը իր տեղն է, շատ լավ է։ Միշտ հանգիստ չացնում ձեռքերս մաքուր։ Այս միսը թողնում են մի կողմում, անցնում են կաղամբին եւ այդ ընթացքում հանգստանա եւ համերը կվերցնի իրեն։ Հիմա անցնում ենք սուխարացի պատրաստմանը եւ իհարկե ուզում ենք որ տնական լավ սուխարաց պատրաստենք, դրա համար սնում ենք տնական պատրաստած յուղ։ Նոր միացողները հողումը կտեղադրեմ, միացեք, նայեք ինչպես ենք պատրաստում տնական յուղ։ Մի փոքրիկ լավ բորակի բուսայուղ ենք վերցնում, ինչ ունեք, ինչ ցանկանում եք, ինչև տականում եք, նաև կաղամբով զբաղվենք։ Ինչպես է քրտնել, հովացել է եւ հեշտ հանգիստ առանձնացնում ենք տերևները։ Տերևները առանձնացնեմ եւ ասեմ ինչպես ենք հեռացնում այս կոշտ մասերը հեշտ։ Կարծես երածրած ջրի մեջ ուղարկած լինենք։ Առաջնային տապտիկները, մայրիկները ինչպես էին պատրաստում երման ջրի մեջ էին գցում, սա էլ նույն պրոցեսն է կարծես, ուղղակի հեշտ արագ պատրաստվող։ Քանի որ թար կաղամբը ամբողջովին կարծես եփվել է, մի փոքրիկ այս մեջտեղը ամուր լինի։ Որ տերևներն էլ դուր ներս չի գալիս, իհարկե ուղարկում են կացայի տակը։ Արդեն ավելի քիչ ժամանակով։ Ինչպես ասեցի, արդեն ես պատրաստել եմ, ունեմ մեկ գլուխն էի թողել, որ ցույց տամ ինչ ենք անելու։ Հիշում եք, շատերը կհասկանան, որ լավաշիկներով համեղ ուտեստ էի պատրաստել, երանգյունի տեսքով փաթաթում ենք այդ տարբերակի։ Պես եմ ուզում պատրաստել փաթաթման ձևը, կարծեմ Հայաստանում էի, ուղիղ եթերի ժամանակ եմ ցույց տվել, շատերի դուրը եկել էր եւ մտածեցի, որ կաղամբն է կարելի այդ տեսքով պատրաստել, ես ցույց տամ ինչպես եմ կտրել, այսպես երկար ձողիկներ, կարծես լավաշիկներ լինեն։ Կտրտել պատրաստել եմ արդեն, որ այդպես կտրում ենք, հանում ենք, ինչ մնում է մնացածը, կարծես սամսայի տեսքով եմ պատրաստելու, այսպես նորից երանգյունի տեսք եմ ունենալու, կանեմ կտեսնեք։ Հիմա ուզում եմ ասեմ ինչպես եմ կտրել։ Մեծ տերևները վերցնում ենք, ուշադիր նայեք, այս կոշտ մասը որ կա, կենտրոն, այդ մասերը կարծես հեռացնում ենք հեշտ։ Երկու մասինք բաժանում եւ այսպես երկար տեսնում եք լավաշիկներ ենք ստանում երկու հատ։ Հասկացաք, լայն է լինում, այսպես թողնում եմ, ինչպես ասեցի, սամսայի տեսքով կպատրաստեմ, իսկ այս փոքրիկ երկարները, որ ծայրի մասերն են մնում, մտքովս բաներ է անցնում, տակի վարդապեմ այսպես գեղեցիկ, կունենանք տոլմա բարդի տեսքով։ Մի հատ եմ ցույց տալիս, որ ավելի լավ հասկանալի լինի։ Այս կոշտ մասը կարծես առանձնացնում ենք հեռացնելով, կտրում ենք իրար եւ հեշտ մաքրվում եք։ Երկու մասինք բաժանում, մոտավորապես ինչքան հնարավոր է մի 4 սանտիմետր լայնքի կտրում եմ, ստանանք կաղամբի լավաշիկի կտորներ, այդպես անվանեմ,
Փաթաթեմ կտեսնեք ինչպես ենք անելու։ Ճիշտ է ժամանակատար է լինելու, բայց պատրաստ ենք հավեսով, կամ լավ դրամատրությունով պատրաստ ենք, այնքան լավ համեղ ուտեսներ կստանանք, ինչպես միշտ։ Սա արդեն պետք չէ կեսանել, այս տեսականի թողնում եմ, այս մեկ կեսը, եւ ինչպես ասեցի, սամսայի տեսք եմ տալու, այդպես եմ փաթաթել։ Այս ամենը ես առանձնացնեմ եւ անցնենք առաջ։ Գնանք արդեն յուղի տեսականները տաքացել։ Այստեղ սոխ եմ վերցրել, սովորական, սպիտակ եւ կարմիր։ Դուք կարող եք մեկ տեսական վերցնել 4 մասի եւ բարակ-բարակ շերտերի եմ բաժան։ Եթե չեք սիրում սոխը, որ երևա, կարող եք մանր կտրտել, ինչպես որ ցանկանում եք։ Ես նախ ընտրում եմ այսպես։ Կափարիչի տակ թողնում եմ, մի քիչ շոգի խաշվում է, ինչպես միշտ սիրում եմ սոխարածը, որ սոխը մի քիչ եփվում է, հետո տապակ փոքրիկներն են, նորից գեղեցիկ էս կտամ ընթացքում, այդպես է ձեռքի հետ պատրաստում են, ինպես շատերն են, որ պատրաստելով ամեն անգամ ինչ-որ մի բան մեր գաղափարով պատրաստում ենք։ Ինչի մեջ որ պետք է մեր տոլմեն դասավորենք, կացայի հատակի պայման կաղամբի տերևների կամ ինչ-որ մի ափսե դնենք, եթե տերևները չեն լինում եւ ափսել չեք ուզում դնել, այս ծայրի մասերով ծածկել հատակը, մնում է սոխարածը պատրաստեն եւ տոլմեն ձևավորելու տեսնենք ինչ տեսքերով ենք պատրաստել։ Երկու րոպե այսպես շոգի խաշվի եւ տապակին։ Երկու րոպե անցավ, ոնց կափարիչի տապակում եմ, ձեռքի հետ կխառնեմ, ինչև մի քիչ կարմրում է, ուզում եմ ասեմ, միանգամից մի քսն կավ, ստեղ ավելացնելու եմ հոլիկ եւ պղպեղի տեսականի, եւ իհարկե իրար հետ ձմռան համար, որ պահածոներ էինք պատրաստում, պղպեղի տեսականի եւ լոլիկը սառեցրած ցույց եմ տվել իմեջում, ինչպես այդ ամենը պատրաստեք, կարող եք միանալ եւ նայել նոր միացողներին վերաբերում, այսպես սառեցնում եմ կտորների ընդառանում եւ պետք է լինում համում օգտագործում եմ, հիմա այս կամը ես եմ սոխարացի համար։ Իհարկե օդը հանելով նորից ծածկում եմ եւ ուղարկում եմ ծածկ, շատ հարմար է լինի, պատրաստեք ամռանը ձմռան համար եւ ընդհանրապես հարմար, երբ որ պետք է եւ չունենք տունը, թե լոլիկը, թե պղպեղը, ծածկ քանում ենք եւ օգտագործում ենք։ Պղպեղները մենք վերցինք եւ ամբողջական, եւ այսպես կտրտում եմ վերցնում կտրտածը։ Ամբողջականները այդպես սիրում են, որ ինչ որ համեղ չախողպելի այդպիսի ուտեստներ, ամբողջական փոքրիկ պղպեղները վերցնում են, իսկ այստեղ կտրտածներն էլ կարելի է վերցնել։ Նորից օդը հանում եմ, հակում եմ եւ ուղարկում եմ սարսափից։ Ձեռքի հետ խառնում ենք, չենք մոռանում սոխարածը։ Եվ մի բան էլ եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, որ միացողների համար իհարկե շատ կամ ասած այս տարբերակը, որ պղպեղը, եթե սարսափից եք օգտագործել, պետք չէ նախօրոք հանել։ Միանգամից հանում եմ, ուղղակի մի հատ սառը ջրի տակ լվանում եմ հոսով եւ այդպես օգտագործում եմ։ Մեկ թողնի, որ ինքնում է հետ կաս, որովհետև առեցրած հետ եկած պղպեղները ջուրը շատ է լինում։ Սոխարածին հիմա աղու պղպեղի տեսականիներ եմ անում, որ ավելի համեղ լինի։ Բավական է տապակվի, շատ չեմ կարմրացնում, ուղարկում եմ պղպեղները։ Նորից մածուկի տեսականիները
բնական, ինչ որ վերցրեցինք միջուկի համար։ Եթե պատրաստ չեք ունենում, կարող եք խանութի մածուկ վերցնել, բայց խորհուրդ եմ տալիս, պատրաստեք, ունեցեք, որ ավելի համեղ ուտեստներ պատրաստեք հետագայում այդ մածուկներով։ Դեռ ոչինչ չենք եթե պատրաստ է, բայց արդեն անուշ բուրավետ այս սոխարացի տղտեղների համար արդեն գալիս է։ Մի քիչ ուժեղացնում եմ կրակը և ուզում եմ մի փոքրիկ տապակեմ այս տղտեղները։ Հիմա ավելացնում եմ լոլիկը։ Մի քիչ կամացացնում եմ, քանի որ սառած է, կափարի չորցացկում եմ, հա թող այդ ամենը հետ գա, իրար խառնվի, մի ավասար զանգված դառնա։ Նոր կսկսեմ խառնել։ Տեսնում եք, ամբողջովին ալվել է լոլիկը, հիմա այսպես թողնում եմ, մի քիչ տապակվում է։ Շատ հիանալի գույն ունի և ախորժալ տեսք ունի, արդեն այսպես ուզում ենք համպես է։ Համայրա պատրաստ է, մի 2-3 րոպե տապակվում է և բավական է։ Այս պահին ավելացնում եմ չորացրած ռեհան և ցիտրոն։ Մենք խառնում եմ և մինչև ինքը այստեղ տապակվում է, գնանք արդեն կամաց-կամաց սկսեմ փաթաթելը, ձևերը ցիտան ինչ տեսականիներ են պատրաստելու, հետո կանցնենք այս մի պատրաստած արարի վանքսով։ Այնպիսի կացայն վերցնում, որ ջրոցնենք պատրաստելու, իհարկե բարձրոտ լինի, այնտեղ եփվելու ժամանակ չթափվի, կացայի հատակը ինչպես ասեցի, ուրում ենք այս կաղամբի տերևներից։ Սկզբնական վերցնում եմ այս լավաշիկի պես կտրտած կտորները։ Ուշադիր հետևացեք։ Շատ չենք վերցնում, դեղադրում եմ այսպես, երանգյունի տեսք ենք տալու։ Ունենալու ենք այս տեսականի գեղեցիկ հարմար կտորներ։ Մեկ տալը բավական է։ Արդեն սկզբնական սկսում ենք ձև տալը, երանգյունի և փաթաթելով գնում ենք։ Ինչ ձևի որ պետք է պատրաստեմ, ուզում եմ ցույց տամ, որ հետո առանց ձեզ եմ անելու ուշադրություն տեղ։ Որ մեկ հարմարացնեք սանտիմետր, արդեն հեշտ կփաթաթեք արագ-արագ ինպես։ Եվ գնում եք այդպես։ Ուզում եմ ծաղկի տեսականիները ցույց տամ։ Մտքովս անցել է, այդպես կտրտելով ձևավորեցինք շերտերը, կտորները մնում են, իհարկե օգտագործում ենք, եւ ինչպես օգտագործենք, որ գեղեցիկ եւ ավելի հաճելի լինի, ուզում եմ վարդի տեսք տանք, տեսնենք ինչպես։ Ամբողջ մակերեսին միսը գնում է, մեկ շերտի։
Երեք տեսական ցույց տվեցի ձեզ շորջան, նայեք, այսպես որ լավաշիկի նման փաթաթեցինք, սամսայի տեսք որ տվեցինք և գեղեցիկ ծաղիկի տեսք տվում, կարծես վարդ լինի։ Չեր հովանում է պատլիվան, այս ամենը ես արագ-արագ փաթաթեմ, այսպես կհավաքեմ սկուտեղի վրա, նոր հետո կդասավորեմ ձեր հետ։ Փաթաթեց 3 տարբերակով էլ պատրաստեցի։ Այս ծաղիկների վարդի տեսքով որ կա, փոքր կացակ վերցնեմ, այնպես կանել երեսահան լինի, որ չքանդվի։ Սոուսն էլ արդեն հովացել է, մնում է, որ կացայի մեջ հավաքենք այս ամենը, ջեռոց եմ ուղարկելու, չէ ասեցի, միացնում եմ ջեռոցը, տաքանում է, ուղարկելու ժամանակ կասեմ, այս ամենը ես գեղեցիկ հավաքեմ կացայի մեջ, դուք ինձ հետ եվացեք։ Ինչպես ասեցի, փոքրի մեջ եմ հավաքելու այս ծաղիկի տեսականիները, մնացածը մեծ կացայի մեջ, սկզբնական մեջ սոուսից եմ մի քիչ լցնում վրա, այս տերևների գեղեցիկ, հիմա հերթով շարում եմ։ Երկու շերտ շարում եմ, հետո սոուսն եմ ավելացնում։ Նկատեցիք, որ երկու շերտ շարեցի, հետո նոր դափնու տերևն եմ, հիմա այս ծաղիկներովն եմ տեղափոխում, վրանք եմ շարում, բավական է, մի քիչ տեղ ենք թողում, ինչպես ասեցի, ազատ պետք է եփվի, մի քիչ գոլո ջուր եմ վերցնում, որ արագ եփը գա։ Մայուսն եմ հավաքում, այնպիսի կացա ենք վերցնում և հաստ պատերով լինի, կարևորը կարողանանք ջեռոցի մեջ ուղարկել։ Տաք ջրով մի հատ ուղղում եմ։ Երիսը չի ծածկել, այս մի կացան այնպիսի կափարի չէ, որ օդը կարող է դուրս գալ իր մեջից, այսպես ուղարկելու եմ, իսկ այս մեկինը մի հատ հարմար կափարի չեմ վերցնում, կամ ապսե կարող եք դնել և չեմ ծածկելու իր կափարիչը, քանի որ այսպես անցկությունի ուղարկելու ենք ջեռոցը, որ օդ կարողանա խաղանի, չթափվի։ Հիմա ուղարկում եմ տաք ջեռոցը, 180 աստիճանի տակ, մարմանդ այդպես ինքը իրեն եփվելու է, ժամը կես, կտեսնենք ինչքան վաղտում է ինձ մոտ պատրաստվում։ Եվ սրա հետ մեկտեղ գոլ ջուրա լցրած այս տարայի մեջ, և այս տարան պետք է ուղարկեմ ջեռոցը, քանի որ ջեռոց ենք ուղարկում, այս թերթիկները կաղամբի չչորանա, գոլորշում մեջ ենք պատրաստում։ Այնքան անուշխոտ է ընկել, շատ բուրավետ է և գեղեցիկ և հիանալի, մնում է մատուցման ապսերի մեջ դասավորեն գեղեցիկ և համտեսենք։ Վարդի տեսքով պատրաստված դոլմաները կենտրոն տեղն եմ ուզում դասավորեմ, կողքերին երանկյունի տեսականիները, նորից մեր գաղափարը միացնում են գեղեցիկ մատուցման ապսե զարդարում և համտեսում։ Պատրաստեցինք հիանալի մեր հայկական դոլմա գեղեցիկ տարբերակ։ Հավեսով պատրաստեցինք, սամսայի տեսքով որ փաթաթեցինք, տեսականին է, լավաշի շերտիկների նման կտրտեցինք և այդպես փաթաթեցինք, իսկ այս կենտրոնին էլ մեր վարդերի տեսքովն է։ Ամբողջ խոհանոցով կարելի ասել, նույնիսկ դրսում այս անուշաբույր հոտը ընկել է, ախորժակ է բացվում, հավես ենք անում համտեսելու, համեցեք ժողովրդյան, միասին վայելենք, ջեռոցին իհարկե ավելի համեղ է լինում, տեսականի կամ ցույց տված, որ ջեռոցն եք պատրաստում, կարծեմ խխունջի տեսքով էր, չէ, եթե չեմ սխալվում, մնում է, որ համտեսենք։ Նույնիսկ ավելի փոքր է կարելի է վերցնել և առանց կտրելու այսպես համտեսել։
ամբողջ միսը, բրինձը եփվել է, շատ լավ համ ունի ժողովրդյան, և տունական է, և գեղեցիկ է. Բիրյանի միջին հալչում է ժողովրդյան, շատ համեղ է, այսպես պատրաստեք, ճիշտ է ասում եմ, նույն բաղադրատոմսն է, ինչ որ այն մի տեսականիններն են պատրաստել, ուղղակի տեսքն է ավելի մեկ ուրիշ տեսականի, աչքի համար նորություն է, բայց համարձ ես ամեն անգամ մեկը մյուսից ավելի համեղ է լինում։ Կարևորը պատրաստում ենք լավ տրամադրությունով, որպեսզի ստանանք համեղնական և ինչու ոչ առօրյա օրերին եք պատրաստել, տան անդամների հյուրերին էլ կհացնեք։ Պատրաստեք հաճույքով, մատուցեք հավեսով, որպեսզի հաճելի ժամանակ անցկացնեք։ Դա կլինի թե տոն, թե առօրյա օրվա համար, կարևորը պատրաստում ենք հոգեպես, ինչեղ որ միշտ ասում եմ, ես և իհարկե ձեր հետ միասին պատրաստում եմ շատ հավեսով, ինչեղ որ ինձ դուր է գալիս, ավելի մանրակրկիտ աշխատում եմ բացատրել ձեզ համար, որպեսզի հասկանալի լինի, ինչն էլ որ ծանոթ ու տեսե լինում, միևնույն է մի փոքրիկ կարծես խորուր լինի, թե ինչ որ նորություն լինի, ցանկանում եմ, որ ինչ գիտեմ, տեղեկացնեմ ձեզ, որ դուք էլ իմանաք։ Եվ այս ուտեստի հետ միասին իհարկե, ինչպես ասեցի, հարգելի Տիկին Ռոզայի ծննդյան տարեդարձն է, կիրակի օրը շրջեց, իմացա, չեմ կարող անտեսել, և քանի որ այսօր եմ նկարահանում այս տեսահոլովակը, ճիշտ է ուշ է տեղադրվելու, բայց ոչինչ, իմ շնորհավորանքները ձեզ, ձեր համադրությունով, հարգելի Տիկին Ռոզա, շնորհավորում եմ այն անձերի ծննդյան տարեդարձը, ում այսօր է, նամանավանդ որ ձերը յուբիլեի, ցանկանանք ամենալավ բարիքները, քաջ առողջություն, ամենակարևորը, եղեք երջանիկ, հարգված, սիրված, բարի, ամենաիմ սիրելի խոսքերը, սեր երջանկություն, համերաշխություն ընտանիքում, աշխարհին խաղաղություն լինի, մեր զինվորներին էլ իհարկե բարի ծառայություն, խաղաղ պայմաններում ծառայեն, վերադառնան տուն, սպասում ենք իրենց, հարգում եմ ձեզ բոլորի, հաջողություններ ձեզ, մինչ հանդիպում, կտեսնվենք։